հայ-ամերիկյան օրակարգ, որպես այդպեսին չկա, մանավանդ ռազմական համագործակցության ոլորտում քիչ են համագործակցության ծրագրերը։ Հայաստանը այս ամեն ինչը նրա համար է, որպեսզի մեզ քաջալերեն ասեն գնացեք այդ խաղաղության համաձայնագիրը ստորագրեք։ Անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում, թե Միացյալ Նահանգները մեզ ումից պետք է պաշտպանի՝ իր ռազմավարական դաշնակից Թուրքիայից։ Այս պայմանագրությամբ առանձնապես արդյունք ինչպես տեսնում եք չունեք, որտեղ ես դժվարանում եմ պատասխանել, թե մենք ինչ ձևով ենք կամ ինչ պահանջով կամ ինչ խնդրանքով եք դիմել Հապկին, որքան կարում այդքան զանգում են, բողոքում են Ադրբեջանը, ուրիշ ոչինչ չեն կարողանել։ Բարև ձեզ, Իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել ենք միջազգայնագետ Սուրեն Սարգսյանի շնորհակալություն պարոն Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Սարգսյան, իրավիճակը շարունակում է լարված մնալ և այս ամենը սկսվեց այն ժամանակ, երբ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը գտնվում էր Միացյալ Նահանգներում։ Մենք հիշում ենք, որ 2020 թվականի պատերազմի գրեթե օրերին Դավիթ Տոնոյանն էր գտնվում Միացյալ Նահանգներում։ Այս ամենը զուգադիպություն է, թե մշտապես մեր մոտ պատերազմական իրավիճակը նախորդում է այն, որ Միացյալ Նահանգներում ունենում ենք բարձրաստիճան պաշտոնյա, հա՞, եթե չեմ սխալվում, 2016 թվականին էլ Սերսարքսյանը գտնվում Միացյալ Նահանգներում։ Չեմ կարող կապել այս իրադարձությունները այն առումով, որ Պապիկյանի այցը շատ ավելի վաղուց էր նախատեսված և դրա վրա շատ երկար աշխատել էին, որպեսզի նա կարողանա գնալ Վաշինգտոն և ունենալ բարձր մակարդակի հանդիպումներ։ Ինչ վերաբերում է մնացած դեպքերին, Դավիթ Տոնոյանը, եթե չեմ սխալվում, մի փոքր ավելի շուտ ժամանակահատվածում էր ԱՄՆ-ում, բայց ավելի շատ կարելի ասել, ոչ թե ԱՄՆ-ում էր երկկողմ հարաբերությունների օրակարգով, այլ Նյու Յորքում էր, չնայած պաշտպանության քարտուղարի տեղակալի հետ էլ հանդիպել, բայց Նյու Յորքում էր, ՄԱԿ-ի շրջանակներում էր։ Այստեղ չեմ կարծում, որ ինչ-որ զուգատիպություններ կան, համենայն դեպս կարող ենք փաստել, որ այո, պաշտպանության նախարարը վերջին մի քանի օրերին գտնվում էր Վաշինգտոնում, բայց որևէ լուրջ հանդիպում բարձրաստիճան ինչ-որ պաշտոնյաների հետ և լուրջ քննարկումներ երկկողմ օրակարգի շուրջ չեն կարող լինել, որտեղ հայ-ամերիկյան օրակարգ, որպես այդպեսին չկա, մանավանդ ռազմական համագործակցության ոլորտում քիչ են համագործակցության ծրագրերը։ Կային տեղեկություններ, որ Պենտագոնում պայմանավորվածություն են ձեռք բերվել հետախուզության, այսպես ասած, փոխանակման հետ կապված կենսալաբորատորիաների հետ կապված, դուք որևէ տվյալներ տիրապետում եք, որտեղ այդ մասին Telegram-յան ալիքներն էին այդ բացարձակ չեմ տիրապետում նման տեղեկությունների բիոլաբորատորիաների մասով, կարծում եմ, ինչ-որ հստակ է և եթե չեմ սխալվում, Հայաստանի իշխանությունները բազմիցս ասել են, որ կարող են նաև այլ պետությունների ներկայացուցիչների բիոլաբորատորիաների ցույց տան, որպեսզի դրանք գան ուսումնասիրեն, տեսնեն, թե իրականում դա ինչ է կատարվում, ասեն բիոլաբորատորիաները ամերիկացին շատ վաղուց հանձնել են մեր իշխանություններին և առանձնապես բան չեն անում այնտեղ, բայց եթե իհարկե կա մտավախություն, ես կարծում եմ, որ պետք է մեր իշխանությունները թույլ տան մեր գործընկերներին, դաշնակիցներին և բարեկամներին գան այնտեղ, տեսնեն, թե ինչ է իրականում իրենից ներկայացնում այդ բիոլաբորատորիան։ Հետախուզական տվյալների փոխանակման մասով անկեղծ ասած չեմ հավատում, որովհետև մենք չունենք այնպիսի հետախուզական տվյալներ, որ փոխանակենք ամերիկացիների հետ, իսկ ամերիկացիները իրենց հետախուզական տվյալները ինչու մեզ հետ պետք է կիսեն, չգիտեմ։ Ես որ այդ թեզին էլ չեմ հավատում։ Կանզասի նահանգապետի հետ հանդիպումը բավական թփկահարվեց, իրականում սա արդյոք այդքան լուրջ հանդիպում էր և ինչ տվեց մեզ։ Իհարկե լուրջ հանդիպում չէր, որովհետև պաշտպանության նախարարն ու նահանգապետը պրոտոկոլային հանդիպում են ունեցել, որևէ երկում օրակարգային հարցեր չկան, բացի Կանզասի ազգային գվարդիայի հետ մեր համագործակցությունից, որից հիզբը դրվել է 2003 թվականին։ 2003 թվականին առաջ այցելությունն էլ այնտեղ ունեցել է Սերժ Սարգսյանը պաշտպանության նախարարի կարգավիճակով, գնացել են պայմանավորվածություններ են ձեռք բերել, ծրագրեր են սկսել իրականացնել, որոնք հիմնականում կրում են կրթական վերապատրաստական բնույթի ծրագրեր են, այսինքն դրանք։ Այլ օրակարգ Կանզասի հետ բնականաբար չկա, բայց քանի որ բարձրաստիճան պաշտոնյան եկել էր, հասել էր Կանզաս, բնականաբար նաև նահանգապետն է հանդիպել և նույնիսկ այդ օրը հրճակել է Կանզասում Հայաստանի հետ բարեկամության օր, եւ այդ նկարը որ կար, որտեղ նա ստորագրում է այդ հրճակագիրը, զուտ տարածված լուսանկարեր։ Բայց օրակարգ նահանգի հետ բնականաբար ուրիշ չունենք։ Պարոն Սարգսյան, Վիգեն Խաչատրյանը երեկ ազգային ժողովում ասում էր, որ իրենց համար նորություն չէր, որ սահմանում իրավիճակը լարվելու է, նույնիսկ 6 ժամ քննարկում են ունեցել մինչև այս դեպքերը, այսինքն բոլորը տեղյակ էին։ Հենց այս ամենը հասկանալով, գիտակցելով Սուրեն Պապիկյանը ինչու՞ չչեղարկեց ամերիկյան այցը և ինչու էր կարևոր հենց այս փուլում այնտեղ լինելը և արդյոք սա զուտ հավասարակշռելու իմաստուն էր, քանի որ Նիկոլ Փաշինյանն էլ մեկնել էր Ռուսաստան։ Դժվարանում եմ ասել, երբ ինչ տեղեկություն ունեին,
այն որ Ադրբեջանը անդադ կուտակումներ այստեղ են տեղանում, դա ակնհայտ է իհարկե, նույնիսկ մենք գիտենք, չլինելով պետական պաշտոնյաներ եւ չկրելով պետական տարբեր ինստիտուտներից եւ մարմիններից ստացված տեղեկությունները, բայց այո, այդ լարվածությունը անդադ կար, կուտակումները անդադ լինում են եւ հա վտանգը միշտ էլ կար։ Այլ հարց է, թե ինչպես է այդ վտանգը գնահատվել իշխանությունների կողմից, ինչպես է վերլուծվել, ինչպիսի ռեսուրսներ են դրել, որպիսի չեզոքացնեն այդ վտանգը, կամ ինչ միջոցներ են ձեռնարկել կամ չձեռնարկել դրա հետևանքներից խուսափելու համար։ Առաջիկա օրերին կարծում եմ բոլոր այս հարցերի պատասխանները կստանանք, հասկանալով թե ինչ է տեղի ունենում սահմանի երկայնքով կամ կոնե կոնկրետ ջերմուկի ուղղությամբ, եւ այստեղ կտեսնենք թե ինչն է որտեղ է իրական խնդիրը։ Այս անգամ պաշտոնական Վաշինգտոնի հայտարարությունները բավական հասցեական էին, ինչ կարող ենք արձանագրել, հա, այս փաստից։ Ակնկալիքներ առանձնապես պետք չի ունենալ, այո, այս անգամ մի փոքր ավելի հասցեական էին, բայց պետք է մի քանի կարևոր առանձնահատկություն հաշվի առնել։ Նախ այս անգամ Ադրբեջանը բարձր տոնով էր խոսացել Վաշինգտոնի հետ, հիշում եք Մինսկի խմբի համանախագահ նշանակելուց հետո փոխհրաձգություն, այսպես ասենք, Լիվանան գիտական եղավ եւ ադրբեջանցիները շատ կոշտ արտահայտվեցին, ինչը ամերիկացիներին բնականաբար դուր չեկավ։ Այսինքն ես ամեն ինչ ասում եմ, որ հասկանանք, որ մեր սիրուն աչքերի կամ փայլուն դիվանագիտության համար չի ես ամենը արվել։ Սա իհարկե կարևոր հանգամանք է։ Չմոռանանք, որ Մինսկի խմբի համանախագահը հենց հիմա Բաքվում է, այսինքն երեկվա դրությամբ պետք է արդեն Բաքվում լիներ, նույնիսկ երեկչի առաջօրվա դրությամբ, բայց մինչ այս պահը ես տեղեկություն չեմ տեսել, արդյոք հանդիպում ունեցել է նախագահի հետ, Ալիևի հետ, թե չի ունեցել։ Սա էլ է շատ կարևոր, որովհետև եթե հանդիպում չի ունեցել եւ Ալիևը չի ցանկացել հանդիպել, իր դրամաբանության մեջ ինքը չպետք է հանդիպեր, հաշվի առնելով այն ամենը, ինչ որ ինքը ասում է Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ կամ Մինսկի խմբի հետ կապված։ Եթե չի հանդիպի, բնականաբար Վաշինգտոնից այս ավելի կոշտ արձագանքը շատ ավելի սպասելի էր։ Նորից սա որևէ աղերս չունի մեր արտաքին քաղաքականության կամ դիվանագիտության հետ, սա ամերիկյան տարածաշրջանային շահերի համատեքստում է պետք դիտարկել, հասկանալու համար, թե իրականում ինչ է տեղի ունենում։ Բայց նաև պետք է հաշվի առնենք, որ ես նախորդ տարի դեռ գրել էի, որ 2022 թվականին հայ-ամերիկյան բարձր մակարդակի շփումներ են լինելու եւ շատ են լինելու այդ շփումները, լինելու են ակտիվ։ Հենց այդպես էլ եղավ այս տարվա սկզբից, գիտեք, որ Վաշինգտոնը այցելեց սկզբում ազգային ժողովի նախագահ, հետո անվտանգության խորհրդի քարտուղարը, հետո արտաքին գործերի նախարարը, հետո պաշտպանության նախարարը, այսինքն ամբողջ իշխանական, այսպես ասենք, վերնախավը գնում է Վաշինգտոն։ Ավելին, ես չեմ բացառում, որ մինչև տարվա վերջ նաև տեղի ունենա վարչապետի այցը Վաշինգտոն եւ բարձր մակարդակի հանդիպումներ լինեն, այդ թվում նաեւ Բայդենի հետ, չեմ բացառում, որ նաեւ հանրապետության նախագահը առաջիկայում գնա Վաշինգտոն եւ այնտեղ ինչ-որ հանդիպումներ ունենա։ Ինչով սա կբացատրեք, այսինքն Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունն ասում էր, որ ամբողջ նպատակը այս ամենի իրենց այս տարածաշրջանից դուրս մղելն է։ Ճիշտ են ասում, նպատակը հենց իրենց դուրս մղելն է, Ռուսաստանի դուրս մղելն է եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները մշտապես ակտիվանում են այն ժամանակ, երբ որ հայ-ադրբեջանական կամ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հնարավորություն կա։ Պատմության ամբողջ ընթացքում դա եղել է։ 94-ին Տեր-Պետրոսյանին ընդունեցին բարձր մակարդակով, ոչ միայն որովհետև դա առաջին նախագահի առաջին այցը, այլ որովհետև նրա օրակարգը Միացյալ Նահանգների տարածաշրջանային շահերի կոնտեքստում համընկնում էր։ Իսկ ինչ էր նրանց քաղաքականությունը, հայ-թուրքական հարաբերություններ կարգավորել, Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծել, որպեսզի տարածաշրջանը առավել անկախ լինի Մոսկվայից։ Հիմա էլ են նույն քաղաքական գիծը տանում առաջ, որքան այդ խնդիրները շուտ լուծեն, այդքան Մոսկվայի ազդեցությունը կնվազի եւ իրենք տարածաշրջանում, եթե ոչ ամբողջությամբ դուրս կմղեն ռուսներին, այլ կբալանսավորեն ռուսական ներկայությունը մեր տարածաշրջանում։ Ինչ է սա ենթադրում, ամերիկացի խաղապահներ են բերելու, բացարձակ խաղապահներ չեն բերելու, նման քննարկումներ չեր եղել, արցախի այսինքն թուրքերն են գալիս։ Այսինքն մեր տարածաշրջանում ամերիկյան Ամերիկայի ռազմավարական դաշնակիցը Թուրքիան է, եւ բնական է, որ այդ խնդիրները պետք է իրենց ռազմավարական դաշնակցի միջոցով լուծեն, մանավանդ եթե դաշնակիցը լուրջ նմարտահրավեր են հետո նաեւ Ռուսաստանի դաշնությանը։ Հիմա այդ այցելությունները ամերիկյան եւ նաեւ մեր այցելությունները եւ շուտով շատ բարձրաստիճան ամերիկացի պաշտոնյա էլ է ժամանելու Հայաստան, այս ամեն ինչը նրա համար է, որպեսզի մեզ քաջալերեն ասեն, գնացեք այդ խաղաղության համաձայնագիրը ստորագրեք, որը մեզ համար նման պայմաններում ստորագրելը իհարկե խնդրահարույց է, որովհետեւ այն կարելի է հավասարացնել կապիտուլյացիոն ակտի հետ։ Նման պայմաններով խաղաղության համաձայնագիրը չեն ստորագրում, կնքում են կապիտուլյացիա, անունը ինչ ուզում ես դիր։
Եվ կարծում եմ ամերիկյան հետաքրքրությունների տարածաշրջանային կոնտեքստում այս ամեն ինչը շատ հասկանալի է, նորմալ է, որ գերտերությունները մրցակցում են, այդ թվում մրցակցում են մեր տարածաշրջանում եւ միշտ էլ մրցակցել են մեր տարածաշրջանում Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը, կամ Սովետական Միությունը։ Սովետական Միության ժամանակ բնականաբար մի քիչ իրավիճակն այլ էր, բայց անկախությունից անմիջապես հետո հաջորդ իսկ օրվանից Միացյալ Նահանգները այդ քաղաքականությունը այստեղ որթեգրել է, որը բխում է բացառապես իր շահերից եւ տրամաբանականը, բայց ու շահերի բխող քաղաքական նույնպես պետք է վարեր։ Հատկապես այսօրին շատ ակտիվանում է այն թեզը, որ եկեք հրաժարվենք հապկից եւ Միացյալ Նահանգները ընդհանրապես օպեների ընթացքում կամեզ։ Անկեղծ ասած, ես չեմ պատկերացնում, թե Միացյալ Նահանգները մեզ ումից պետք է պաշտպանի՝ իր ռազմավարական դաշնակից Թուրքիայից, այսինքն ինքը պետք է զորք շարի Հայաստանի եւ Թուրքիայի սահմանների միջեւ իր ռազմավարական դաշնակցի սահմանին, ինձ համար դա անհասկանալի մի բան է։ Միացյալ Նահանգները երբեք չեն խոսել նրա մասին, որ իրենք անձամբ իրենց դեմքով ներկայություն են ունելու մեր տարածաշրջանում, այսինքն իրենք հերո են, այստեղ տենց շահեր երկկողմ հարաբերությունների կոնտեքստում ամերիկացիները չունեն, ոչ Հայաստանի, ոչ Վրաստանի, ոչ էլ Ադրբեջանի, տարածաշրջանն է իրենց համար կարևոր, որպես տարածաշրջան, եւ շատ պարզ բացատրություն ունի Միացյալ Նահանգների համար հարավային Կովկասի հետաքրքիրը, որովհետև այն իր ռազմավարական դաշնակից Թուրքիայի հարևանն է, իր հիմնական ախոյան Իրանի հարևանն է եւ իր հիմնական դաշնամի Ռուսաստանի դաշնության հարևանն է։ Պարզ է, չէ՞, որ հետաքրքիր կլինի իրենց համար, մանավանդ որ այս տարածաշրջանում կոնֆլիկտներ չլինեն եւ ինքը կարողանա շատ ավելի հեշտությամբ ազդեցություն ձեռք բերի մեր տարածաշրջանում։ Սա շատ բալանսավորված եւ քաղաքագիտական գնահատական, այսինքն այստեղ զգայական ոչ մի բան չկա։ Երբ որ ուսումնասիրում ես, վերլուծում ես, հասկանում ես, որ այդ պետության ազգային շահերը դրանք են։ Թե որն են մեր ազգային շահերը, սա իհարկե արդյունալ քննարկման առարկա է։ Պետ դեպի օգոստոսի սկզբին դեռևս, այսպես ասած, հրապարակած ռազմավարության մեջ ըստ էության ասվում էր այս ամենի մասին, հա, հակառուսական ինչ-որ տարեր պարունակող էլ ինչ կետեր կան այդտեղ, որոնք դեռ մեզ սպասում են։ Ընդհանրապես շատ են զեկույցները, շատ են ռազմավարությունները, շատ են տարբեր գիտահետազոտական կենտրոնների կողմից իրականացված վերլուծությունները Միացյալ Նահանգներում, ընդհանրապես քաղաքագիտությունը շատ լուրջ զարգացած ուղղություն է, ինչպես իվ ամեն ինչ, այդ թվում նաև քաղաքագիտությունը, եւ տարբեր կարծիքներ, տարբեր մտածումներ, տարբեր ռազմավարություններ, տարբեր մարտավարություններ մշտապես արվում են ամենատարբեր ուղեղային կենտրոնների կողմից եւ տրամադրվում են իշխանություններին քաղաքական վերջնական որոշումներ կայացնելու համար։ Սա ընդունված պրակտիկա է ամենտեղ։ Հիմա մենք ամեն նման զեկույցի, ամեն նման առաջարկի, եթե ուշադրություն դարձնենք, կարծում եմ ճիշտ չի լինի, որովհետեւ ամեն մեկը ինչ-որ մի ուղությամբ նայում է դեպի Ռուսաստան, դեպի Իրան, դեպի Թուրքիա, ասենք կան ուժեր, ովքեր ասում են, որ պետք է Իրանին պատերազմ հայտարարել եւ շատ արագ Իրանի հարցը լուծել։ Կան ուժեր, որոնք ասում են Իրանի հետ պետք է գնալ բանակցությունների եւ բանակցությունների արդյունքում գալ ինչ-որ ընդհանուր հայտարարի եւ համակեցության գնալ։ Այսինքն հիմա ո՞ր մեկը ընդունենք որպես ամերիկյան դիրքորոշում, չէ՞, պետք է ընդունենք մենակ պետական քաղաքական գիծը եւ ես առաջարկում եմ մենք էլ ընդունենք այդ պետական քաղաքական գիծը։ Եվ բնականաբար փորձենք հասկանալ, թե ինչ են ամերիկացիները ուզում մեր տարածաշրջանում, ինչ են անում մեր տարածաշրջանում եւ ինչ են անում նաեւ այլ խաղացողները մեր տարածաշրջանում, այդ թվում Թուրքիան եւ Ռուսաստանը, ինչու՞ չէ նաեւ Իրանը։ Ամերիկացի համանախագահը պատահական մարդ չէ եւ նա նշանակվեց ամբողջ տարածաշրջանի, այսպես ասած, պատասխանատու։ Սա հենց ապացուցում է այն թեզը, իդե, որ ես ասացի, որ իրենց համար տարածաշրջանն է հետաքրքիր, տարածաշրջանային կոնֆլիկտների լուծումը։ Նոր համանախագահի նշանակմամբ ինչ է տեղի ունեցել, նա զբաղվել է ամբողջ տարածաշրջանային կոնֆլիկտներով եւ Վրաստանի եւ Հայ-ադրբեջանական։ Հիմա նա փորձառու դիվանագետ է, տասնյակ տարիներ աշխատել է պետական ապարատում, պետդեպում, դեսպանություններում եւ այլն, փորձառու դիվանագետ է եւ բնական է, որ մեկ կետից կառավարումը ամբողջ process-ը շատ ավելի էֆեկտիվ կլինի, մանավանդ որ այդ կոնֆլիկտները փոխկապակցվածություններ ունեն նա տարբեր ձևերով։ Էնպես որ ամբողջ պատկերը դա է։ Կարողանալու է իրավիճակը վերցնել իր ձեռքը եւ գոնե այսպես ասած սահմանային լարվածությունը զսպել։ Ես դժվարանում եմ ասել, թե արդյոք ամերիկացիները այսօր ունեն այդքան մեխանիզմներ սահմանային լարվածությունը զսպելու համար, այն տեսանկյունից, որ իհարկե ամերիկայի կողմից ճնշումներ կլինեն Ադրբեջանի վրա, որտեղ շատ լավ հասկանում են, թե ինչ է տեղ ունենում, բայց միևնույն ժամանակ պետք է հասկանանք, որ այդ զիջումները չեզոքացնում են նաեւ Թուրքիան։ Ինչ որ բաներ Ալիևին ասում են, որ քեզ կզանգեն, կասես թող ինձ զանգեն։ Ակնհայտ է 44 օրյա պատերազմի ժամանակ նույնն էր, թե դիվանագիտական ճնշումները, թե միջազգային հանրության տարբեր ձևաչափերից եկող ճնշումները, Թուրքիան շատ հաջող վերցրել էր իր վրա, ասում էր իր հետ գործ չունեք, իմ հետ խոսեք, ես եմ իրեն աջակցում, ես եմ իր մեծ եղբայրը։
Սա է։ Պարոն Սարգսյան, հենց սահմանային լարվածության առաջին գիշերը պետական մակարդակով զանգեր եղան Ֆրանսիայի նախագահին, Միացյալ Նահանգներ զանգահարեցին, դիմեցին ՄԱԿ-ին, ՀԱՊԿ-ին, Ռուսաստանին, ինչ արդյունքներ ունենք այս պահին։ Այս պահի դրությամբ առանձնապես արդյունք, ինչպես տեսնում եք, չունեք, որտեղ ես դժվարանում եմ պատասխանել, թե մենք ինչ ձևով ենք կամ ինչ պահանջով կամ ինչ խնդրանքով ենք դիմել ՀԱՊԿ-ին։ Ամենադեպքում ՀԱՊԿ-ից ասում են, որ դուք դիմել եք մեզ այլ հոդվածով, քան այլ հոդվածով ենք դիմել։ Մեկ այլ հոդվածով, քան այն հոդվածով, որով պետք է դիմեք։ Սա այն է, ինչ որ ասում է ՀԱՊԿ-ի կողմից եկող տեղեկատվական, այսպես ասենք, խոսքը։ Ինչ վերաբերում է Ֆրանսիային, հա, Ֆրանսիան անվտանգության խորհրդի նիստ է հրավիրելու, բայց անվտանգության խորհրդի նիստ ինչ կարող է անել, կամ հայտարարություն է ընդունել, կամ լավագույն դեպքում թող բանաձև ընդունի, բայց դրա բանաձևերը պարտադիր իրավաբանական ուժ ունեցող փաստաթղթեր չեն եւ կատարման պարտադիր կատարման ենթակա չեն։ Սա երկրորդ։ Երրորդ, բնականաբար երկողմ հարաբերությունների կոնտեքստում էլ զանգահարել է Միացյալ Նահանգների եւ որպես համանախագահ, եւ Ռուսաստանի որպես համանախագահ, եւ նաեւ Ֆրանսիայի որպես համանախագահ, Եվրոպական միության ղեկավարության հետ, եթե չեմ սխալվում խոսել, բայց իրականում ես պայդրությամբ մենք առանձնապես դատապարտող հայտարարություններ չունենք, ունենք Ամերիկայից եկող մեսեջներ առայն, որ մենք գիտենք, թե իրականում Ադրբեջանը ինչ է անում եւ կոչ ենք անում դա դադարեցնել, բայց դա բացատրեցի միգուցե նաեւ երկողմ կոնտեքստում հնարավոր լինի դիտարկել, սա նույնպես կարևոր առանձնահատկություն է։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին եւ Ֆրանսիային, ապա գիտենք նրանց դիրքորոշումները, Ռուսաստանի Դաշնությունը մինչ այս պահը հաստիական հայտարարություն չի արել, միգուցե հայտարարությունն ու գործողությունները իրարից տարբերվեն, բայց առաջիկայում կարծում եմ կտեսնենք, մանավանդ որ Շանհայի գազմակերպության շրջանակներում հանդիպում կա այսօր կամ վաղը, եթե չեմ սխալվում, վաղն է, որին մասնակցել է նաև Հայաստանի վարչապետը, եթե չեմ սխալվում, նաև Ադրբեջանի նախագահն էլ հնարավոր է, որ մասնակցի, այնտեղ ինչ-որ բաներ կարող է եւ տեղի ունենան, ինչ-որ հետ զարգացումներ կարող են լինել։ Դիվանագիտական դաշտում էլ ինչ կարող են արել, անել, որ չեն կարել մինչ այս պահ, որտեղ կարծես այս հայտարարությունների գործողությունների զանգերի մեջ շատ քիչ լսվեց ԱԳՆ նախարարի ձայնը, իսկ հանրապետության նախագահի մասին ընդհանրապես խոսք չկա, որտեղ այս հարցով ինքը գոնե մեկ տող հայտարարություն դեռ չի արել ինչ-որ բան։ Անկեղծ ասած չեմ տեսել նախագահից որևէ հայտարարություն, իհարկե սա շատ անհասկանալի է, թե ինչու է այդպիսի լռություն տիրում, վերջիվերջո նայել իր համարդրական պարտավորություններ ունեցող ինստիտուտ է, մարդ ինստիտուտ է, իսկ արտգործնախարարությունը, դե բնականաբար ինչ պիտի անի արտգործնախարարությունը մի ամբողջականություն է ոչ կոմպետենտ մարդկանց, այսինքն այնտեղ մարդիկ են նստած վերջին հարկում, ովքեր որ արտաքին քաղաքականության երբևէ որևէ աղերս չեն ունեցել, չունեն ռազմավարական մտածելակերպ, չունեն ռազմավարական պլանավորում, ինչ անեն, որքան կարում այդքան զանգում են, բողոքում են Ադրբեջանից, ուրիշ ոչինչ չեն կարող անել։ Իսկ ինչ պիտի անենք մենք, հա, նստենք սպասենք, թե այսպես ասած զանգերից ո՞ր մեկը կարձագանքի։ Ես կարծում եմ, մենք շահերի համադրում։ Ես կարծում եմ, մենք շահերի համադրում պետք է անենք, պետք է հասկանանք, որ պետությանը դինչ ընդհանուր շահեր ունենք, ես պահի դրությամբ, այսօր հասական պահի դրությամբ եւ շարժում ենք այդ ուղությամբ։ Դա կարող է լինել Իրանը, մենք Իրանի հետ ունենք շահերի մի ամբողջ փաթեթ, կարելի ասել։ Բնականաբար Ռուսաստանի Դաշնության հետ ունենք շահերի մի ամբողջ փաթեթ։ Շահեր կարող ենք ունենալ նաև Միացյալ Նահանգների հետ, նաև շահեր կարող ենք ունենալ այլ տարածաշրջանային խաղացողների հետ, երրորդ երկրների հետ, բայց ոչինչ չաները ուղղակի ամենասխալ բանն է։ Պետք է հիմա շահերի համադրմամբ աշխատեինք բարեկամ պետությունների հետ, ինչու՞ չէ նաև Վրաստանի հետ, Ռուսաստանի հետ նաև կարող ենք ընդհանուր շահեր ունենալ այս քննքի առաջ կարգավորման տեսանկյունից։ Ռուսաստանի համար էլ մեղմ ասած լաբորեր չեն, հա, այս շրջանում։ Արդյոք իրենք կարողանալու են այսպես ասած համակուշադրություն դարձնել մեր ուղղությամբ։ Ես չեմ կարծում, որ կարողանան, որովհետև իրոք Ռուսաստանի իրավիճակը բավականին բարդ է Ուկրաինայում, չեմ ասում լավ է, վատ է, ճիշտ է, սխալ է, ասում եմ, մի կողմ ենք դնում, բայց իրավիճակին հետևելով տեղեկությունները ստանալով հասկանում ենք, որ բավականին բարդ վիճակ է։ Եվ ըստ էության Ալիևը հիմա Ռուսաստանի դեպ փորձում է երկրորդ ֆրոնտ բացել, այստեղ ռազմական գործողություններ հրահրելով։ Սա հասկանում են բոլորը, սա հասկանում են արևմուտքում, սա հասկանում են Ռուսաստանում, բայց այս պահին Ռուսաստանը դեռևս էական քայլեր չի արել, 1-2 փորձ արել է խաղաղության հաստատման համար, այսինքն հրադադարի համար, բայց այս վերջնական որևէ արդյունքի, ինչպես գիտեք, չի հասել եւ հրաձգությունը շարունակվում է։ Պարոն Սարգսյան, ունի որևէ բացատրություն այն, որ Միացյալ Նահանգների դեսպանատունը միշտ առաջինն է իմանում, որ ուղղությամբ է հարցակումը լինելու
ինչպես է լինելու, որ նախապես զգուշացնում էին քաղաքացիներին, այսօր էլ հա նման հայտարարություն կար, թե Վայոց Ձոր եւ այլն այսօր դեպի հայտարարության երկու դեպքի առնչությամբ էր այսօրվա հայտարարությունը, բայց դե բնական է Միացյալ Նահանգների դեսպանությունը կամ հատուկ ծառայությունները հետևում են տարածաշրջանում, ինչ է տեղի ունենում, եթե ինչ-որ տեղ լարվածություն են տեսնում, զորքերի կուտակում են տեսնում, հասկանում են ինչ է կատարում, իրենց քաղաքացիներին հորդորում են այդ տարածքում չլինել։ Շատ պարզ բան է, եթե մենք էլ ունենանք adekvat ռեսուրսներ, adekvat իշխանություն եւ ցանկություն, բնականաբար մենք էլ կարող ենք մեր քաղաքացիներին ասել, գիտեք, մենք արդեն մեկ շաբաթ է գիտենք, որ հարձակվելու են Ջերմուկի ուղությամբ, ասենք դուրս եկեք այս տարածքից կամ դուրս եկեք Զորամասից եւ գնացեք այն տարածք, բայց չի արվել։ Այդ դուք խոսեցիք հավասարակշռելու մասին, հա, երկու կողմերին։ Հիմա այս փուլում արդյոք կարողանալու ենք հավասարակշռել, թե ի վերջո պետք է կողմնորոշվել հստակ։ Այս կողմում ենք, թե այն կողմում։ Դե հավասարակշռել բառը իհարկե շահերի համադրման մասին է, ես խոսում եմ, ունենք բոլորի հետ շահեր, եւ բոլոր պետություններն էլ սովորաբար այդ համադրման շահերի համադրման ճանապարհով գնում են, կառուցելով պրագմատիկ արտաքին քաղաքականություն, հաշվի առնելով տարբեր պետությունների շահերն ու հակասությունները։ Սա ընդունված դիվանագիտության մեջ կամ արտաքին քաղաքականության մեջ ընդունված ձևաչափ է։ Հիմա մենք էլ կարող ենք մեր շահերը համադրել, եւ բացարձակ պարտադիր չէ, որ մենք կողնորոշենք դեպի այս կամ այն կողմ։ Օրինակ Ադրբեջանը կողնորոշված է դեպի այս կամ այն կողմ, չէ՞։ Ադրբեջանը ինքն իր օրակարգն ունի, շարժվում է առաջ, ունի նաեւ ռազմավարական դաշնակից դեմսուրքը, որ իրեն ամեն ինչում օգնում է։ Բայց ինքը չունի հակառուսական, հակաամերիկյան, չգիտեմ, հակաիզրայելական կամ հակահակ այլ պետությունների քաղաքական գիծ։ Այդ հակամ շատ վտանգավոր բան է, շատ բարդ բան է, որ դու ունենաս հակա ինչ-որ մի բան օրակարգ, դա քեզ մշտապես խանգարում է, եւ այդ հակայի օրակարգով դու միշտ ունենում ես բնականաբար նաեւ հակագրող այն պետության կողմից, որը քո հականա։ Մանավանդ հակաները սովորաբար այսօր աշխարհում լինում են երկու տեսակի՝ հակաամերիկյան եւ հակառուսական։ Հիմա այդ հակաները պրոբլեմատիկ են, հակայներով առաջնորդվել իհարկե պրոբլեմատիկ է։ Ստեղծված իրավիճակը ունի դիվանագիտական բանակցային լուծում, թե խնդիրը լուծվելու է սահմանում զինվորի միջոցով, որովհետեւ ազգային ժողովում գոնե մինչև 3 դեռևս էլի խաղաղության հաստատման մասին, այսպես ասած, հույսեր էին փակվել։ Գիտեք, խաղաղությունը հաստատվում է բացառապես այն ժամանակ, երբ որ առնվազն լինում է ոչ ոքի իրավիճակ։ Եթե մեկը պարտվում է, դա արդեն խաղաղություն չի, դա արդեն կապիտուլյացիա է։ Եվ ակնհայտ է, որ այստեղ պարտվողը մենք ենք, որովհետև պատերազմից հետո 2 տարվա ընթացքում նույնիսկ մեր բանակը չեն կարդիականացրել։ Եվ սա, կարծում եմ, ամենամեծ խնդիրն է, որի հետ մենք բախվել ենք վերջին 4 տարիների ընթացքում, մանավանդ պատերազմից հետո։ Հիմա բանակը աշխարհակաղակական գործոն է, եթե դու ունես այդ գործողը, դա զսպող մեխանիզմ է, որտեղ Ալիևը կգար ոդկով, կկտրի հիմականցնի, կգնա կկպնի, ենթադրենք Նախիջևանի, բայց որ բանակ ունենալ դժվարությունների հետ էր բախվել, այդքան հեշտ չէր տրվելու։ Միգուցե էլի կարողանալ, բայց այդքան հեշտ չէր տրվելու։ Ինքն էլ ռեսուրսների պակաս ունի, այնպես չէ, որ ինքը այդպես անծայրացի ռեսուրսներ ունի, որ կարող է երբ ուզի որքան ուզում է օգտագործի։ Համենայն դեպս իրավիճակը հենց այդպիսինն է, որ մենք այս պայծառությամբ չունենք այն ինչ որ կարող ենք վերջի 2 տարում գոնե ձեռք բերենք ինքնապաշտպանության նպատակով։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Շնորհակալ եմ։